Ահա ծանոթացանք շրթ ներկամար 4-ի պատմությանը ստեղծման, բայց եթե այնուամենայնիվ այս բոլոր ֆիլմերից որևէ մեկը չեք ընտրել, ապա առաջին ալիքը ձեզ համար պատրաստել է Հայկական Ոսկե ֆոնդից ֆիլմ, այսօր երեկոյան 23:10-ին կարող եք դիտել առաջինով խոշոր շահումը։ Խոսի, շվող, խոսի, խոսի, գերսի դաս, բավար գերա, Զապարոշեց, Կարնի, բարո, մեծ աղբեր, ավտո է, էլի, Կարնի, բայլուս, չգնանք, ես ասվալտը մեկինայի հոգի հանն է, ագները վարում է, վարում, ոտըտ կաշի, այսպես ուղիղ կշում ես, այմար կեզ ասմեմ, ոտըտ կաշի ասմեմ, Կարնի, բաղնազատես, կտանի Նազիկ ջան, Ես էլ մեկ եմ, ինչ անաչում է, չէ ես խաչիքր եմ, ինչ հակուսում թրի եմ տարիս, նվեր եմ տարիս, առեքենի։ Խոշոր շահում, մայիսի 10-ին, 23:10-ին, առաջինով։ Դե ինչ շառնակում ենք խոսել մշակութային իրադարձություններից, նաև որոնք տեղ են ունենում մեր քաղաքում, վաղ օրինակ կարող եք գնալ եւ ծանոթանալ ամենահեքիաթային լուսանկարների մանկական երեխաների լուսանկարներին, որոնք կարել է Գայանե Ավետիսյանը լուսանկարիչ, Թամանյանի անվան ճարտարապետական ազգային թանգարան ինստիտուտում է կայանալու ցուցադրությունը, առավել մանրամասն կպատմի մեզ հենց ինքը Գայանե Ավետիսյանը, բարի լույս ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Եվ այսպես սկսվում է վաղը եւ ավարտվում, թե շարունակվելու է 15-ը միջև կլինի ցուցադրված։ Ցուցադրվելու են 10 տարիների ընթացքում արված լուսանկարները։ Բայց եկեք գանք ամենասկիզբ, ինչպես սկսեցիք լուսանկարել նորածիներին, այնքան բարդ մասնագիտություն է թվում գողքից, որ պետք է էլ ավելի բացել ու հասկանալ գաղտնիքներն ու այն ինչ թաքնված է այս մասնագիտության այն կողմում։ Իրականում ոչ այնքան բարդ, որքան պատասխանատու, այդ փոքրիկների հետ աշխատելու տեխնիկան, առողջական գիտելիքներ, անվտանգություն, հիգիենա, այդ ամենը պետք է հաշվի առնել, երբ որ գործում ենք այդ փոքրիկների հետ։ Իսկ թե ինչպես սկսվեց այդ ամեն ինչը, լուսանկարել, լուսանկարչություն իմ կյանքում եթե երբևէ եղել է, ապա եղել է միայն լուսանկարել երեխաներին, որտեղ միշտ իրենց եմ սիրել նկարել, ու հետո արդեն կամած-կամած, այսպես ծնվեց այդ միտքը, եւ որոշեցինք բացել հենց մանկական ֆոտոստուդիա։ Ամենափոքրիկ մոդելը քանի օրական է եղել։ 4 օրական։ Այո։ 4 օրական, որովհետև այս շարքում պիտի որ լինի, հիմա որ հասնենք այդ լուսանկարին ցույց կտամ, հիմնականում այդ պարագայում են 4 օրականում գալի ստուդիա, որովհետև շրջանից են, եւ երբ որ ծնվում է բալիկը Երևանում, հետո պիտի գնան օրինակ որևէ շրջան, Հայաստանի շրջանից որևէ նախ մեկ, եւ գալիս են նկարալիքի հետո գնում են, այո։ Բայց երբ էքսկուրս էի ուզում անել ձեր կենսագրությունով, ես ձեր հարցազրույցներից մեկն էի լսում, որտեղ որպես միջազգային բարդ քաղաքական թեմաների լրագրող հայտնվել եք նաև Աֆղանստանում պատերազմական իրադարձությունների կիզակենտրոնում, եւ այնտեղ նույնպես միևնույն է ուշադրության կենտրոնում երեխաներն էին, բայց ոչ երջանիկ մանկություն վայելող երեխաները։ Ինչպես այդ անցումը եղավ, ինչ էիք փնտրում, որ գտաք այս հեքիաթային դաշտը։ Անցումը իրական շատ դժվար էր, որովհետեւ հեռուստատեսությունն էլ շատ սիրել եմ ու սիրում եմ, բայց եկավ մի պահ, որ հաղթեց լուսանկարչությունը, որովհետև կարծում եմ այստեղ շատ ավելի դրական լիցքեր կան, քան ցավոք լուրեր, միջազգային լուրեր, պատերազմներ ու էլի վատ լուրեր լուսաբանելը։ Թվում է, թե այսպես մի ոլորտ է շատ խոր մասնագիտացված նորածինների լուսանկարներ, բայց ամեն անգամ ստեղծել նոր պատկեր, յուրաքանչյուր նորածնին նոր ձևով մատուցել, դա բավականին երկար, կարծում եմ, նախապատրաստական աշխատանք է։ Ինչպես է անցնում ձեր այդ հետնաբեմում այսպես գտնվող նախապատրաստական պրոցեսը։ Իրական ճիշտ եք, ու այդ կերպարներ կոչվածը ստեղծելը, հետո Հայաստանում դեկորներ, այդպես փոքրիկ դեկորներ հատուկ այդ ոլորտի համար հայթայթելը բավականին դժվարություններ են,
պատվիրել արտասահմանից, որ մոտ լավագույն դեպքում 1 ամսից կհասնի Հայաստան, այսինքն այդ ամենը նախապես արվում է, կան տարբերակներ անվտանգության տեսանկյունից ելնելով, որ նկարվում է առանձին այդ թաղավարը, որտեղ որ պիտի երեխան նկարանվի, հետո երեխային առանձին նկարանում ենք, հետո տեղադրում է տեղ Photoshop-ի օգնությամբ։ Կարող ենք առանձնացնել ամենաբարձ, ամենաարգածային կամ ամենազավեշտալի եւ ուրախ լուսանկարահանման պատմությունը։ Իրական բարդը, եթե շատ են, բարդը մայրիկներն են։ Նորատուղ մայրիկները, երբ շատ անհանգիստ են եւ իրականում ես այդպես բացասական իմաստով չէի ուզենա ասել, բարդ ուղղակի պետք է իրենց էլ հասկանալ, պատկերացրեք առաջին ձեր առաջին բալիկն է, նույնիսկ վախենում եք դուք որևէ կերպ տեղաշարժել իրեն ու ինչ որ վերել եք ինչ որ մեկի մոտ, ով էսպես ճմրթում, էսպես փաթաթումը դնում են ճրբանի մեջ։ Դեպ մի անգամ էլի նորաթուղ մայրիկ էր ու ես սկսեցի փաթաթել, էսպես այդ բարուրի դիրքը ու մաման գոռաց։ Ես քանդեցի, բացատրում եմ ասում, որ սա արգանդի դիրքն է, այսպես ծալմլված իրենց ավելի հարմար են, իրենք արգանդում ավելի ծալված են, այս դիրքը անվտանգ է, ու ես խոսելու ժամանակ ցույց եմ տալիս, որ բարձրացնում ոտքերը, որ այսպես ավելի հարմար է, հետո փորիկի համար, գազիկների համար շատ հեշտ է այս դիրքով, աղիները շատ հեշտ կգործեն, ու ինքը գոռում է։ Այսպես ամուսին եկավ, ասեցի, եթե խնդիր կա, եկեք չշարունակեն, որ դուք հանգիստ լինեք, ամուսին ասեց, խնդրում եմ, ուղղակի բռնումով մոտեցեք, նոր ենք հիվանդանոցից եկել, հիմա այդ բալիկը մոտ 4 տարեկան է, ու ես ամեն տարի իրեն նկարում եմ, դարձել ենք լավ բարեկամներ։ Կարծում եմ, երբ նշեցի, որ բարդը մայրիկներն են, բոլորիս մոտ էլ եղել է այդ վախ, անհանգստությունը, ու նաև եղել ենք շատ բարդ ու գոռացել ենք մենք նույնպես, դրանով շատով հասկանում ենք այդ մայրիկներին, բայց պետք չէ անհանգստանալ գալով ձեզ մոտ, որովհետև դուք ոչ միայն լուսանկարիչ եք, այլ ունեք նաև հատուկ մասնագիտացում, առաջին օգնություն երեխաների, նաև հոգեբանական որոշակի վերաբերմունք է պահանջում այս ոլորտը։ Եվ միայն այդքանով պետք չէ սահմանափակվել, սա մի ոլորտ է, որտեղ պետք է անընդհատ որակավորում ստանալ, վերապատրաստվել։ Վերջերս օրինակ մարտ ամսին մասնակցեցի լուսանկարիչների, պորտրետ լուսանկարիչների մեծ ֆորումի Վեգասում, որտեղ մասնակցեցի առանձին դասընթացի այս ոլորտում մայրիկ համարվող, լուսանկարչության մամա համարվող Քելի Բրաունի դասընթացին, այսինքն պետք է անընդհատ փորփրել, եթե օրինակ ինչ-որ կասկած ունեմ երեխաների առողջության հետ կապված, ինչ-որ դիրքի, նոր դիրքի կամ չգիտեմ, ինչ-որ բան եմ նկատում, որ անհանգստացնում, ինձ անպայման մանկաբույժի հետ խորհրդակցում, որպեսզի մաքսիմալ անվտանգ անցկացվի այս պրոցեսը բոլորի դեպքում։ Բայց այս ոլորտում էլ անընդհատ նոր մասնագետներ են իհայտ գալիս, նոր առաջարկներով, որոնք հակասում են նաև 5-6 տարի առաջ հնչած կարծիքից, օրինակ եթե նորածին երեխան փորիկի վրա է պառկում, առաջ դա նորմալ էր, հիմա չի կարելի։ Համաձայն եմ ձեզ հետ, եւ դա հենց դրա համար պիտի անընդհատ փորփրել ու անընդհատ որակավորում ստանալ, եւ նաեւ առաջին բուժօգնության գիտելիքների թարմացումը 6 ամիսը մեկ պետք է ունենալ, որպիսի աստված ոչանի նման դեպք լինի։ Մեկ անգամ եղել է դեպքը ու այդ գիտելիքների արդյունքում կարողացանք մանդարինը Մալիկի Բերանից հանել։ Նաև արժանացել եք նորածինների լուսանկարչության միջազգային ակադեմիայի վկայականին, ու հետաքրքիր է, այսպես փորձարելով եւ փորձելով հասկանալ, թե աշխարհում ինչ լուսանկարիչներ կան, ինչ տարբերակներով են նրանք նորածիններին լուսանկարում, որտեղից եք դուք վերցնում ձեր լուսանկարի գաղափարը եւ միտքը, որպեսզի այն վիզուալիզացնեք։ Իրական այս ոլորտը, եթե օրինակ համեմատենք պատերազմական լուսանկարչությունը կամ լրատվական լուսանկարչությունը, երիտասարդ է ավելի, մոտավորապես 50-60 տարվա, եթե ոչ ավելի քիչ պատմություն ունի, եւ հատկապես այն, ինչ որ մենք ենք անում ստուդիայում, այդպես դեկորներով, այսինքն նախապես պատրաստված եւ ոչ թե ավելի այսպես lifestyle կոչվածը,
իրականում հենց ամենը նշեցիք 50-60 տարվա պատմություն, պարզապես մեր մանկության լուսանկարները հիշեցի բոլորիս նույն Խանջյանի այգու հայտնի լուսանկարչական ստուդիայում, այսինքն միևնույն է վերջին մի քանի օրական երեխաներին լուսանկարելը, կարծում եմ վերջին 10-15 տարվան։ Այո, մի քիչ ավելի շատ, մի քիչ ավելի շատ, այդ նույն Քելի Բրաունը իմ այսպես ոգեշնչման աղբյուրն է եղել միշտ, որովհետև ոճային առումով ես ավելի շատ այսպես ինձ իրեն ավելի մոտ եմ զգում, կան տարբեր լուսանկարիչներ, տաղանդավոր լուսանկարիչներ, այս ոլորտը հիմա շատ արագ զարգանում է, հատուկ գոյություն ունեն արտադրություններ, դեկորների համար, հագուստների, այո, ոչ թե մանկական, այլ լուսանկարչության համար նորածինների, այսպես ամբողջ աշխարհով արագ զարգանում։ Ինչա, այլ ավելի հեշտ է ընթացքը դարձնում, կարելի ասել։ Միանշանակ, նույնիսկ Հայաստանում արդեն մարդիկ կան, որ ուզում են զբաղվեն այդ արտադրությամբ, ինչը իհարկե մեզ համար շատ շահական կլինի։ Գանը կտեսնենք ձեզ, ներողություն, կտեսնենք ձեզ հետագայում նորից անցման մեջ և լուսանկարչության ոլորտի ձևաչափի փոփոխման, թե դուք հիմա այնտեղ եք, որտեղից որ չեք էլ պատկերացնում, որ կհեռանաք։ Ես միշտ այսպես վախով արտահայտվում եմ, որ հույս ունեմ երբեք չի լինի իմ կամքին հակառակ ինչ-որ մի բան, որ ես ստիպված լինեմ էլ չզբաղվել այս մասնագիտությամբ։ Ես այն բացառիկ երջանիկներից եմ, որ զբաղվում եմ մի բանով, որը շատ սիրում եմ, ուզում եմ այսպես միշտ ապարատով ծերանալ։ Քանի որ նշեցիք, որ արդեն 4 տարի է փոքրիկին լուսանկարում եք, դա նշանակում է, որ բոլոր նորածինները մեծանալու են եւ էլի դիմեն, այնպես որ պետք է նաեւ նրանց համար նոր ուղություն մտածել։ Վաղվա ցուցահանդեսը ներկայացնենք, ժամը քանիսին է լինելու եւ արդյոք մուտքը ազատ է ու մեր հեռուստատեսողները կարող են գալ։ Մուտքը անպայման ազատ է, բացումը ժամը 12-ին եւ կտևի մինչեւ ամսի 15-ը։ Ովքեր չհասցնեն այդ օրը մոտենալ, կարող են նաև հետո այցելել, բայց այդպես բացման արարողությունը ինչի համար եմ կարևորում, որտեղ ցուցահանդեսը նվիրված է ստուդիայի 10 տարվան, տորտ պիտի լինի, հրավիրել ենք փոքրիկ մոդելներին մեր ստուդիայի, ովքեր արդեն մեծ են, նորածին չեն, միասին տորտի մոմերը պիտի փչենք։ Այդ դրականների բալիկները լինելու են։ Անպայման դրական լիցքերի չափաբաժին կարող են ստանալ վաղը ձեր ցուցահանդեսի բացմանը, մայրիկների եւ բալիկների եւ նրանց ժպիտների ներքո, դե ինչ բացմի թողեք այս ցուցահանդեսը գեղեցիկ ու դրականի մեծ լիցքերով, ձեզ շնորհակալություն ենք հայտնում։ Ձեզ եմ շնորհակալ։ Դրական լիցքեր փնտրելու, դրական լիցքերի հետքերով գնացեք Վաղագայանե Ավետիսյանի ցուցահանդեսին, իսկ մենք արկածների հետքերով այս պահին կտեսնենք մեր բալիկները ուր են գնալու այսօր 17:55-ին։